Hılığın nere? Havaran mol nere? Havarasızlar nere? Ofker gemdi tak taparım en. Aysor kapım en merja overtiz. Temek diyezlerken tırın. Edo vay diyezler egin atsa. İrans çıkayat at araşnortu. Ես կոչ եմ անում բոլորին։ Եվ ուզում եմ իմ կոչը ընդունել ինձ այն բոլոր մարդկանց համար, ովքեր հանուրանակ շարունակ ծափահարել են իրենց հերոսներին, ովքեր ընդունել են իրենց հերոսներին, եւ կոչ եմ անում այն մարդկանց, ովքեր այդ հրոսապատումը կերտել են։ Դա առաջինը։ Իմ ժողովրդի ծոցից դուրս եկած այն բոլոր սպորտսմեններն են, ովքեր աշխարհի տարբեր հարթակներում, եվրոպաներում եւ օլիմպիական չեմպիոնատներում կերտել են հաղթանակ եւ իրենց ուսերի վրա տարել մեր պետության դրոշը, հաղթողի դրոշը։ Ես ուզում եմ, որ մաղը եւ այդ այսօր եւ այդ նրանք լինեն այս հարթակում իրենց դրոշներով հանդերձ։ Մաղը, եթե իրենք չեկան, ապա ում դրոշներ բարձրացնելու իրենց ուսերի, Ադրբեջանի, Թուրքիայի, թե Թուրանի։ Որպես աշխարհի համար առաջին քրիստոնեական ազգ, որպես ջահագիր, այսօր Քրիստոսի արձան ենք տեղակայում Հայաստանի Հանրապետությունում։ Ես հարց եմ ուզում տամ, դուք հարգելի քանդակագործներ, հարգելի խաչքարագործներ, հարգելի քարագործներ, վաղը, վաղը ում արձանը կառուցելու, Աթաթուրքի արձանը, Էրդովանի արձանը, թե Ալիևի արձանը։ Ինչու դուք այստեղ չեք, ինչու զուրձեք ձեր ժողովրդի կողքին չեք։ Ես խոսքս ուղղում եմ իմ ազգի գրականագետների, լեզվաբանների, պատմաբանների, որոնք այսօր տարբեր կարտոջախներում դասավանդում են լեզու, գրականություն, պատմություն։ Ինչ պատմության եւ ինչ լեզվի մասին է խոսքը, երբ վաղը ձեզ պարտադրել են թուրքերի լեզու։ Ավելի լավ է կամ լինել այստեղ, կամ պարապետ թուրքերեն, որպեսզի վաղը դուք դասավանդեք համապատասխան բուհերու։ Ես խոսքս ուղում եմ իմ երկրի նկարիչներին, որոնք հարյուրամյակներ շարունակ Մասիս եւ Սևանալիջ են նկարել, մատուցել իմ սփյուռքահայ բարեկամներին։ Դուք վաղը ի՞նչ եք նկարելու, ո՞ւմ եք ձեզ լինելու ձեր Մասիսը, ձեր Սևանալիջը, իմ հայրենիքի ինչ-որ մի անկյուն։ Եվ ձեզ ասելու են, ուզում եք Մասիսը, խնդրեմ ձերն եք, գնացեք տեսեք, ո՞ւմ է պետք այդ Մասիսը։ Ես խոսքս ուղում եմ իմ երկիշներին եւ գրողներին։ Դուք երկում եք, տեսնեմ Անին ու Նոր Մեռնը, բա դուք վաղը, վաղը ո՞նց եք երկելու, տեսնեմ Արցախը ու Նոր Մեռնը, տեսնեմ Սյունիքը ու Նոր Մեռնը, դե տեսնեմ Հայաստանը ու Նոր Մեռնը։ Ո՞ւմ է պետք ձեր երկերը։ Ես խոսքս ուղում եմ իմ գրողներին, որոնք հրաշալի երկեր են ծոնել իմ երկրին։ Ինչպես Համոսայանն էր ասում, ախր ես ինչպես վեր կենամ գնամ։ Բավաղը դուք ինչ եք ասելու, եթե այստեղ չեք դուք, վաղը դուք ինչ եք ասելու։ Ես խոսքս ուղում եմ իմ հաղթանակ կերտած բոլոր զինվորական ընկերներին, ովքեր կերտել են հաղթանակը սրանից 30 տարի առաջ։ Ինչու այստեղ չեք, ինչու ձեր ժողովրդի կողքին չեք։ Ես խոսքս ուղում եմ իմ այն զինվորական ընկերներին, ովքեր սահմանում են ձեզ ամեն օր խաբելով մեկ թիզ, մեկ մետր, 100 մետր զիջում են եւ ձեզ դիպում են հետ նահանջել։ Ինչու ձեր ժողովրդի կողքին չեք։ Ես խոսքս ուղում եմ իմ ոստիկաններին, իմ հարգարժան, պատվարժան
եւ ազնի ոստիկաններին։ Ձեր հագուստին նայելիս մարդ ակամա զգաստանում է։ Ձեզ պատիվ է տնում ձեր զինվորական գլխարկը եւ ձեր ուսադիրը։ Ինչի եք թույլ տալիս, որ երիտասարդները մուտք գործեն ձեր շարքերը։ Ինչի եք թույլ տալիս ձեր շարքերում գտնեն այնպիսիները, ովքեր վաղը իրենց կարմիր բերետները, սև բերետները փոխարինելու են կարմիր ֆեստերով եւ գոռալու են Ալլահ ակբար։ Ինչի եք թույլ տալիս։ Ես խոսքս ուղում եմ իմ հոգևորականներին։ Դուք լավ գիտեք, իմ հոգևորականներին է խոսքը վերաբերվում։ Դուք լավ գիտեք, որ այս մամոնայի ճատերը վախենում են Խաչից։ Դուք ինչու՞ չեք ամեն օր այստեղ։ Ինչու՞ չեք ամեն օր օրդություն բերում ձեր ժողովրդին։ Ես հիմա ցանկի եմ գալի իմ ժողովրդի իմ հոգևորականների առաջ և խնդրում եմ ձեզ, կանգնեք մեր ժողովրդի կողքին։ Եվ խոսքս ուղում եմ վերջում, ամենավերջում, խոսքս ուղում եմ իմ Սփյուռքի բոլոր բարեկամներին։ Ինչու՞ չեք դուրս գալի պայքարի Սփյուռքով։ Դուրս եկեք, խնդրում եմ։ Եվ բոլորիս եմ խնդրում եմ մի բան։ Եկեք բոլորս իրար հետ բարձրացնենք բռուստներ և գոռանք. Ռեվանշ լինելու է։ Ռեվանշ լինելու է։ Ռեվանշ լինելու է։